Անցնող շաբաթվա բանակային հիմնական իրադարձություններով զինուժն է եթերում։ Ես Հովհանես Պարաշյանն եմ, բարի երեկո։ Նախ այն ամենը, ինչի մասին կպատմենք ու կցուցադրենք համառոտ եւ մեկ տեսաշարով։ Զորավարժություններ, որոնք փորձարկում են պետության պատրաստվածությունը խաղաղից ռազմականի բերելու ընթացքում, ամփոփվում են շանթ 2018-ի արդյունքները։ Ակտիվ շաբաթ զառ ուսումնական կենտրոնում հայ խաղաղապահների բաժանքները Կանզասի ազգային գվարդիայի զինծառայողների մասնակցությամբ։ Ուսումնական եւ գործնական պարապմունքներ հայկական երկու հանրապետություններում մարտական պատրաստության ուշագրավ դրվագները զինուժի օբյեկտիվում։ Ոստիկանության ստորաբաժանումները շարունակում են մարտական հերթապահությունը առաջին գծում, իրականացվել է առաջին հերթափոխը։ Եվ հատուկ ռեպորտաժ հրետանու մասին զինանոցը ներկայացնում է հայկական բանակի հերահար ու ճշգրիտ հսկաներին։ Այս շաբաթ հանրապետության ողջ տարածքում անցկացվեց համապետական զորավարժություն, որի ներգրաված էին պետական տեղական ինքնակառավարման մարմինները, գերատեսչությունները, ամբողջ մեդիադաշտը։ Շանթ 2018-ը չափազանց կարևոր նշանակություն ունեցող միջոցառում է, որը ենթադրում է կոնկրետ գործողություններ ոչ միայն բանակի կազմով։ Զորավարժությունը ներգրավում է ողջ պետական կառավարման համակարգը։ Պայմանական հակառակորդը սահմանի զորքեր է կուտակել, խախտել հրադադարը։ Փոխվել է տարածաշրջանի աշխարհակաղակական իրավիճակը, Հայաստանում արտակարգ ռեժիմ է։ Այսպես է տրվում շանթ 2018 երրորդ զորավարժությունների մեկնարկը։ Կան պայմանական կորուստներ զոհեր երկուստեք, կա վտանգ կոնկրետ, ուրեմն փախստականների ներհոսքի, չի բացառվում նաև նրանց այդ որոշակի ահաբեկչական խմբավորումների ներթափանցման։ Օրը լարված է սկսվում բոլոր գերատեսչությունների համար, կան տեխնացին ու բնական աղետներ, ինչպես կարգն է արտաքին գործերի նախարարությունը ուղերձներ ու հանձնարարականները ուղարկում դեսպանատներ, միջազգային կառույցներ, կապ է հաստատվում ԵԱՀԿ Մինսկի խմբի եւ տարբեր երկրների արտաքին գերատեսչությունների հետ։ Մեր դեսպանը մի Վաշինգտոն ու Միացյալ Նահանգներում գիշերը կանցնել է աշխատանքի եւ կապվել է պետական դեպարտամենտում հերթապահի հետ, տեղեկացնելով իրավիճակի սրման վերաբերյալ։ Սա մի դրվագ, թե ինչ է կատարվում մեր գերատեսչությունում։ Սցենարի զարգացումները փոխվում են ժամ առ ժամ, տրվում են նոր ներմուծականներ։ Օպերատիվ իրավիճակի մասին պաշտպանության փոխնախարարն է զեկուցում ու հաստատում։ Շանթ 2018-ի սցենարի չեղումներ չկան։ Կապը այլ պետական մարմինների հետ գործում է, իրադրությունը զարգանում սահմանված ժամանակացույցի համաձայն։ Պայմանականորեն առկա է առաջխաղացում Թուրքիայի սահմանից, Հայաստանը ներխուժել փախստականներ, որոնց մեջ նաև ահաբեկիչներ կան։ Ներկա պահին գնում են նրանց որոնական աշխատանքները եւ չեզոքացման համար նախաձեռնություն են ցուցաբերվում։ Ստեղծված իրավիճակով պայմանավորված երկրում ռազմական դրություն կհայտարարվի, թե ոչ կորոշվի անվտանգության խորհրդի նիստում։ Մինչև այդ, սակայն, պաշտպանության փոխնախարարը նշում է, պայմանականորեն հայկական զինուժի համար լրացուցիչ բարդություններ ու շեղումներ են նախատեսված զորավարժության սցենարում։ Հապկանթան պետությունների շրջանակներում ակնկալվող որոշակի աջակցությունը կարող է դանդաղել կամ ոչ այնքանակով տրամադրվել, որը որ նախատեսված էր նախկինում։ Հիմա մենք քննարկում ենք նաև առանց այդ օգնության կազմակերպելու Հայաստանի Հանրապետության ուրեմն պաշտպանությունը։ Զորավարժության առաջին օրն ամփոփվում է անվտանգության խորհրդի նիստով։ Վարչապետ Փաշինյանը ներկայացնում է Հայաստանի շուրջ ծավալվող պայմանական իրավիճակը, լսում անվտանգության խորհրդի անդամների զեկույցներն ու առաջարկությունները, տալիս հանձնարարականներ համապատասխան գերատեսչություններին։ Անվտանգության խորհրդում ընդունվեց որոշում ըստ կարգի, որպեսզի դիմվի ՀԱՊԿ-ին գործողության դնելու անվտանգության պատասխան մեխանիզմները։ Պայմանական պատերազմի երկրորդ օրը երկրում իրավիճակն ավելի է սրվում։ Ադրբեջանը Թուրքիայի ակտիվ աջակցությամբ ռազմական ճանապարհով փորձում է լուծել Ղարաբաղյան հակամարտության հիմնախնդիրը։ Արցախի հանրապետությունը սկսում են մարտական գործողություններ, դրա զուգընթեր Ադրբեջանը փորձում է նաև ներքաշել Հայաստանի մարտական գործողությունների մեջ։ Մեր բնակավայրերը ուղիղ իրականացնում են հրետանային ներգործություն բնակավայրերի վրա, առաջնագծերի վրա, լայնորեն կիրառում է դիվերսիոնատախտական գործողություններ։ Հայկական զինուժը օպերատիվ գործողություններով ճնշում է հակառակորդի կրակակետերը։ Զորավարժության սցենարով Ադրբեջանը առաջխաղացում է ունեցել չեզոք գոտում, սակայն կորցրած տարածքները հայկական զինուժը վերականգնել է։ Նախապատրաստում են բոլոր տեղական ինքնակառավարման մարմինները, պետությունը ռազմական դրի
հայտարարություն հայտարարելու կամ պատերազմական դեպքում զորավար կասկածելու միջոցառումները ժամանակին կատարելու համար։ Արտակարգ իրավիճակների նախարարության քաղաքացիական պաշտպանության վարչությունից տեղեկատվություն ենք ստացել, որ հակառակորդի կողմից ստացվող օթային հարվածներից պաշտպանվելու նպատակով անհրաժեշտ է միջոցներ ձեռնարկել բնակչության ազդարարման ուղղությամբ։ Յուրաքանչյուր գերատեսչություն իր առջև դրված խնդիրների կատարման ընթացքն է ներկայացնում։ Գործողությունները շարունակվում են ու խաղարկվում իրական ռազմական իրավիճակին առավելագույնս համապատասխանեցված պայմաններում։ Առողջապահության նախարարությունը օպերատիվ կապ է պահում թե մարզային հաշտատությունների, թե մյուս պետական գերատեսչությունների հետ, շարունակ ուշադրության կենտրոնում պահելու հանրապետության մարզերում օգնության կարիք ունեցող քաղաքացիների զինծառայողների վիճակը։ Շանթ 2018-ի զարգացումները նաև Հայաստանում հավատարմագրված օտարերկրյա ռազմական կցորդներին է ներկայացվում։ Բրիֆինգի առանցքում պայմանականորեն ստեղծված ռազմաքաղաքական և ռազմավարական իրավիճակն է։ 5 րոպե ամեն հաճախականությամբ նոր ներմուծումներ են լինում իրավիճակի փոփոխության վերաբերյալ։ Բավականին դինամիկ է։ Զորավարժության խաղարկային մասում միայն ռազմական գործողություններ չեն, ազգային պատկերասրահի ունեցվածքը տարհանվում ու փոխադրվում է գաղտնի վայր։ Հիմա ականատես է գտնում, որ փաթեթավորված արկղը իջացրել ենք վաղ և տանում ենք բեռնատար մեքենա, որպեսզի տանենք հատուկ համապատասխան վայրը գաղտնի։ Պատերազմը պայմանական է նաև սահմանամերջ շրջաններից բնակչության տարհանումը, գործողությունը գործնականում էլ խաղարկվում է։ Ստացել ենք հանձնարարական, որ հյուսիսարևելյան շրջանից անհրաժեշտ է բնակչության տարհանումը կազմակերպել և տարհանման համար անհրաժեշտ է 20 ավտոբուս և բեռնատար ավտոմեքենա։ Ներկա պահին մենք արդեն վերել ենք պատրաստական վիճակի բոլոր ավտոբուսները, ապահովել վարելիքով ու ռեգրերով։ Ես եկել եմ ստուգելու ստեղ, այդ ոնց են կատարում այդ հարցը։ Շանթ 2018-ի վերջին օրը մեկնարկում է տեղեկատվական և մարտական կառավարման կենտրոններ վարչապետի այցով։ Նիկոլ Փաշինյանը զորավարժությունների առանցքային նպատակների մասին է հիշեցնում։ Չափազանց կարևոր է հղկել պետական կառավարման համակարգի աշխատանքը, պետությունը խաղաղ պայմաններից ռազմականի փոխադրելու ընթացքում։ Երբ որ խոսում ենք հղկման մասին, կատարելության հասնելու համար միշտ անելիք կա։ Եվ մենք վերլուծում ենք բոլոր շղթաների աշխատանքը, այդ թվում օրենսդրության բովանդակությունը, թե ինչ խնդիրներ կան, որոնք օրենսդրության մեջ, որոնք կարող են գործնական խնդիրներ առաջացնել։ Պետական կառավարման համակարգը բերել առավել բարձր պատրաստականության աստիճանի նույնիսկ ամենածանր ու անսպասելի պայմաններում, ղեկավար օղակներին դնել կանխատեսվածից ավելի մեծ սթրեսի մեջ։ Երորյա զորավարժությունների հիմքում վատթարագույն իրավիճակներն էին ներառված։ Պայմանական պատերազմ էին մենք հայտարարել, բայց միայն նրանից հետո, երբ մեզ էին պայմանական պատերազմ հայտարարել, սա կարևոր ճշտում է, իսկ ընդհանուր առմամբ բնականաբար Հայաստանի Հանրապետությունը Արցախի անվտանգության երաշխավորն է և պատերազմական իրավիճակը կապված է հիմնականում ակնհայտորեն Ղարաբաղի խնդրի հետ և բնականաբար Արցախի Հանրապետությունը նույնպես լիարժեք մասնակցում է այս գործընթացին։ Իսկ արդեն զորավարժության ավարտին իրավիճակն ամփոփում է զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալը։ Սկզբնական պահից սկսած արձանագրվեց մեր կողմից, որ այն ինչ որ մենք ունեցել ենք որպես այդպիսի ընթերություններ, այս զորավարությունների ժամանակ դրանք վերցնելով որպես առանձնահատկություն, պլանավորելով կոնկրետ մեր համար և դնելով փորձարկման, ունեցել ենք դրական արդյունքներ։ Պայմանական պատերազմն ավարտված է գեներալ-մայոր Տիրան Խաչատրյանի վստահեցումն է, վարժանքին ներգրաված բոլոր օղակները, պետական ու ռազմական կառավարման մարմինները, խաղարկման խմբերի մասնակից զինծառայողները բարձր մակարդակով կատարեցին իրենց առջև դրված խնդիրները։ Առաջիկայում կարվեն հետևություններ ու կկայացվեն համապատասխան եզրակացություններ։ Հովհաննես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Արթուր Ղարիբյան, Զինուշ։
Այս շաբաթ ակտիվ մարզվում էին նաև հայկական խաղաղապաստորաբաժանումները։ Վերջին երկու շաբաթներին զառուցումնական կենտրոնում ամերիկյան Կանզաս նահանգի ազգային գվարդիայի զինծառայողների մասնակցությամբ անցկացվեցին վարժանքներ, որոնք առաջին հերթին փորձի փոխանակում էին։ Մյուս կողմից նաև պատրաստություն խաղաղարար առաքելություններին աշխարհի ամենատարբեր անկյուններում։ Գործողությունները զարգանում են կայծակնային արագությամբ, հանձնարարականներն ու խնդրադրումներն էլ անընդհատ փոփոխվում են։ Նպատակը մեկն է՝ բարդ ու փոփոխական պայմաններում զարգացնել զինծառայողների արագ կողմնորոշվելու ունակությունն ու առաջադրված խնդիրները օպերատիվ լուծելու կարողությունը։ Երկու շաբաթ շարունակ ԽԱՊԱ բրիգադի և Ամերիկայի Միացյալ Նահանգների Կանզաս նահանգի ազգային գվարդիայի զինծառայողները զառ ուսումնական կենտրոնում անցկացրեցին հայ-ամերիկյան համատեղ վարժանքներ, գործելով մեկ ընդհանուր Փյունիկ դասակի կազմում, երկուստեք համրապնդեցին փոխգործակցությունն ու արհեստավարժությունը։ Վարժանքների նպատակն է ամրապնդել երկու երկրների զինված ուժերի փոխգործակցությունը, ամրապնդել ընկերությունը արդեն իսկ հաստատված, և մեկս մյուսից սովորենք նորանոր գիտելիքներ, հմտություններ, ունակություններ։ Մարտավարություն, կրակային պատրաստություն, ռազմական տեղագրություն, սրանք մի քանիսն են այն դասաժամերից, որոնք անցկացվեցին երկշաբաթյա վարժանքների ընթացքում։ Բացի այս, գործնական վարժանք անցկացվեց նաև Miles լազերային համակարգի կիրառմամբ, ինչը հնարավորություն ունեցրեց իրականին առավելագույնս մոտեցված պայմաններում վերհանել ու ամրապնդել երկու երկրների զինծառայողների պատրաստվածության մակարդակը։ Հայ զինծառայողները հոյակապ զինվորներ են, նրանք հրաշալի փոխգործակցում ու արդյունավետ հաղորդակցվում են միմյանց հետ։ Դասընթացներին ներգրաված զինանձնակազմը միանշանակ ունակ է կատարելու իրեն առաջադրված հանձնարարականները, իսկ զինծառայողների արհեստավարժությունն անշուշտ անչափ բարձր մակարդակի վրա է։ Ի դեպ, մեր երկրի զինված ուժերի և Կանզասի ազգային գվարդիայի միջև ձևավորված 15-ամյա ռազմական փոխգործակցության ընթացքում մեր զինծառայողները պարբերաբար ներգրավել են Ամերիկայի Միացյալ Նահանգներում անցկացված նմանաբնույթ վարժանքներին, հարկել ու կատարելագործել են մասնագիտական հմտությունները, փոխառել և ուսումնասիրել են ամերիկյան բանակի փորձն ու մոտեցումները։ Այժմ հերթը մերն է և կարողացանք պատվով ընդունել, հյուրընկալել և անցկացնել վարժանքներ, որը կարծում եմ օգտակար էր թե մեզ համար, թե ամերիկյան կողմի համար։ Ավելենք, որ վարժանքները կարևոր էին նաև երկու երկրների զինծառայողների միջև նոր ծանոթությունների հաստատման և բարեկամական կապերի ամրապնդման առումով։ Ընդհանուր առմամբ արդյունավետ համագործակցությունից զատ երբեք չեմ մոռանա ընտանեկան այն յուրահատուկ մթնոլորտը, որն առկա է հայ զինծառայողների շրջանում։ Բոլորը պատրաստակամ են միմյանց սատարելու, հարկ եղած դեպքում էլ անվարան օգնության ձեռք մեկնելու։ Երկշաբաթյա վարժանքների վերջին օրը անցկացված զորավարության ընթացքում էլ երկու երկրների զինծառայողները իրականացրեցին հատուկ գործողություն, հարկա ուժերով և միջոցներով վնասազերծեցին ահաբեկչական խմբավորման շտաբն ու դրա անդամներին։ Ընդհանուր առմամբ զորավարության արդյունքները գոհացուցիչ են, կարողացել ենք երկշաբաթյա ժամանակահատվածում հասնել մեր առջև դրված նպատակներին։ Վարժանքների ավարտին Փյունիկ դասակի զինծառայողներին հանդիպեց նաև Կանզաս նահանգի ադյուտանտ գեներալ, ազգային գվարդիայի հրամանատար Լի Թաֆանելին։ Գեներալ մայորը շնորհակալություն հայտնեց զինծառայողներին ցուցաբերած բարձր արհեստավարժության և արդյունավետ փոխգործակցության համար, ընդգծեց վարժանքի դերը Հայաստանի Հանրապետության և Ամերիկայի Միացյալ Նահանգների ռազմական փոխգործակցության ամբարապատման գործում։ Դուք ներկայացնում եք մեր փոխգործակցության ու համագործակցության ամրությունը, սակայն առավել կարևոր է այն, որ դուք ներկայացնում եք Հայաստանի Հանրապետության և Կանզաս նահանգի միջև գործող նահանգային գործընկերության 15-ամյա ծրագրի ապագան։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության հետ քննարկումների արդյունքում մենք եկանք այն եզրահանգման, որ հարկ է առավել ընդլայնել Փյունիկ դասակը և հիմնվելով ձեր հաջողությունների վրա ծրագիրը դարձնել առավել լայնամասշտաբ։ Բոլորիդ մաղթում եմ անվտանգ ծառայություն և ծառայողական առաջխաղացում։ Հանդիսավոր առողակարգի ավարտին Կանզասի ազգային գվարդիայի հրամանատար Լի Թաֆանելին Փյունիկ դասակի կազմում ընդգրկված հայ զինծառայողներին պարգևատրեց 15-ամյա փոխգործակցություն հուշադրամով։ Ներսես Սիվանյան, Ֆելիքս Շախտոյան, Վահե Այվազյան, Զինուժ։ Կանզասի ազգային գվարդիայի ներկայացուցիչները զորավարժության ավարտին հանդիպել են Հայաստանի պաշտպանական գերատեսչության ղեկավարի հետ։ Դավիթ Տոնոյանը ողջունել է ամերիկացի զինծառայողներին, քննարկել համագործակցությանը վերաբերող հարցերի լայն շրջանակ։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի և Ամերիկայի Միացյալ Նահանգների Կանզասի ազգային գվարդիայի միջև համագործակցությունը սկսվել է 2003 թվականից նահանգային գործընկերության ծրագրի շրջանակներում և այսօր այն 15 տարեկան է։ Կանզասում Ֆորթ Լևենվորթում է գտնվում Ամերիկայի Միացյալ Նահանգների զինված ուժերի հրամանատարաշտաբային քոլեջը, որի շրջանավարտներից են նաև հայկական զինված ուժերի 14 սպաներ։ Կանզասը նաև հայոց ցեղասպանությունը ճանաչած այն նահանգների թվում է, որտեղ ապրիլի 24-ը նշվում է որպես հիշատակի օր։ We'll be right back.
Նահանգային գործընկերության ծրագիրը համագործակցում է մի շարք Հայաստանի Հանրապետության գերատեսչությունների հետ հետևյալ ոլորտներում. ռազմական, առողջապահության, գյուղատնտեսության, օրենսդրական, իրավապահ, արտակարգ իրավիճակների և այլն. Հայաստան Կանզաս համագործակցության զգալի մասը Հայաստանի Հանրապետության զինված ուժերի և Կանզասի ազգային գվարդիայի միջև է և ներառում է հետևյալ հիմնական ուղղությունները. Խաղաղապահություն, հումանիտար ականաձեռնում, արեստավարժ, սերժանտական կազմի պատրաստում և ռազմական բժշկություն։ Համագործակցությունը նպատակ ունի աջակցել Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության պաշտպանական բարեփոխումներին, խաղաղապահ փոխգործակցելի կարողությունների զարգացմանը և փոխգործակցելիության մակարդակի բարձրացմանը։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի և Ամերիկայի Միացյալ Նահանգների Կանզաս Նահանգի ազգային գվարդիայի միջև համագործակցության 15-ամյա հոբելյանի նվիրված հանդիսավոր միջոցառումը Պաշտպանության նախարարության վարչական համալիրում տեղի ունեցավ սեպտեմբերի 12-ին։ Ողջունելով հյուրերին և շնորհավորելով համագործակցության 15-ամյակի կապակցությամբ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը մասնավորապես նշեց. Վերջին 1.5 տասնամյակի ընթացքում Եկողմանի մեծ ծավալի աշխատանք է կատարվել համագործակցության խորացման ուղղությամբ և մենք բարձր ենք գնահատում համագործակցության զարգացման գործում Կանզասի քաղաքական և ռազմական ղեկավարության մեր զինակից եղբայրների և քույրերի ներդրած ջանքերը։ Վստահ եմ, որ մեր համագործակցությունը ընդլայնվելու, տևական բնույթը կրելու, իշամ երկու ժողովրդերի բարօրության, խաղաղության և միջազգային կայունության համապնդման։ Դավիթ Տոնոյանն անդրադարձավ նաև 15-ամյա համագործակցության ընթացքում ձևավորված ուղղություններին և ձեռքբերումներին։ Դրանք են. Ռազմաբժշկական ուղղությունը, որի սկիզբը դրվեց 2007-ի հունվարին, երբ Հայաստանին փոխանցվեց իմեծ շարժական դաշտային բժշկական հոսպիտալը, որից հետո Կանզաս Նահանգի ռազմաբժշկական ոլորտի մասնագետները համակարգի շահագործման ուղղությամբ բարբերաբար սկսեցին իրականացնել հայկական անձնակազմի ուսուցում։ Կանզասի ազգային գվարդիան աջակցություն է ցուցաբերում նաև հայկական զինված ուժերի ռազմաբժշկական ուսումնական կենտրոնի հրահանգչական կազմի վերապատրաստման հարցում, կազմակերպելով դասընթացներ Հայաստանում և Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Հումանիտար ականաձեռնում Հայ Կանզասի ազգային գվարդիայի հետ համագործակցության հիմնական ուղություններից մեկն էր մինչև 2013 թվականի ապրիլը։ Ամերիկյան հրահանգիչների օժանդակությամբ Հայաստանում բարբերաբար անցկացվում էին ականաձեռնման դասընթացներ, որոնցում ներգրավված էին նաև Հայաստանի արտակարգ իրավիճակների նախարարության և ոստիկանության ներկայացուցիչները։ Անցկացվող դասընթացների շրջանակում Կանզասի ազգային գվարդիան հայկական կողմին անհատույց տրամադրել է ականաձեռնման սարքավորումներ և տեխնիկա։ Խաղաղապահ ուղություն 2012 թվականից սկսած ՆԱՏՕ-ի օպերատիվ կարողությունների հայեցակարգի շրջանակում կայացած խաղաղապահ բրիգադի ինքնագնահատման և գնահատման գործընթացներին որպես դիտորդ և խորհրդատու բարբերաբար մասնակցել են Կանզասի ազգային գվարդիայի հրահանգիչները։ Արեստավարժ սերժանտական համակարգի զարգացում Կանզասի ազգային գվարդիան Հայաստանի զինված ուժերին աջակցություն է ցուցաբերում նաև արեստավարժ սերժանտական համակարգի պատրաստման ուղղությամբ։ Բարբերաբար կազմակերպվում են տարաբնույթ դասընթացներ Հայաստանի Հանրապետությունում և ԱՄՆ-ում։ Մարդասիրական աջակցության ծրագրեր Կանզասի ազգային գվարդիայի զինծառայողների անմիջական մասնակցությամբ Հայաստանի Հանրապետությունում իրականացվում են նաև մարդասիրական ծրագրեր, վերանորոգվում են հիվանդանոցներ, մանկապարտեզներ, տուն-ինտերնատներ և այլն։ 2015 թվականի օգոստոսին Կանզասի ազգային գվարդիայի և հայ զինծառայողների համատեղ մասնակցությամբ իրականացվեց առաջին հումանիտար օժանդակության ծրագիրը, որի ընթացքում վերանորոգվեց Աշտարակ քաղաքի հիվանդանոցի ծննդաբերական բաժանմունքը և Երևանի թիվ 1 տուն-ինտերնատը։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի և Ամերիկայի Միացյալ Նահանգների Կանզաս Նահանգի ազգային գվարդիայի միջև համագործակցության 15-ամյա հոբելյանի նվիրված հանդիսավոր միջոցառման ընթացքում ելույթ ունեցավ Հայաստանի Հանրապետությունում Ամերիկայի Միացյալ Նահանգների արտակարգ և լիազոր դեսպան Ռիչարդ Միլսը։
Այսօր մենք տոնում ենք Հայաստանի եւ Կանզաս նահանգի միջև գործընկերության 15 տարին։ 2003 թվականից սկսած Կանզասի ազգային գվարդիան օգնել է կատարելագործել Հայաստանի սերժանտական կորպուսի կարողությունները, ամրապնդել ռազմաբժշկական, խաղաղապահ գործառույթները, զարգացնել շարժական հոսպիտալների գործարկման, աղետների արձագանքման եւ մարդասիրական օժանդակության կարողությունները։ Արդյունքում Կանզաս նահանգի եւ Հայաստանի միջև ձևավորվել է ամուր ու տևական բարեկամություն, որն ապագայում եւս կշարունակի աճել։ Իսկ Կանզաս նահանգի ադյուտանտ գեներալ ազգային գվարդիայի հրամանատար գեներալ-մայոր Լի Թաֆանելին բարձր գնահատեց Հայաստանի Հանրապետության զինված ուժերի եւ Կանզասի ազգային գվարդիայի միջև համագործակցության մակարդակը։ Բարձր գնահատանքի արժանի Հայաստանի Հանրապետության զինված ուժերի եւ Կանզասի ազգային գվարդիայի միջև համագործակցությունը, ինչպես նաեւ դրա զարգացման գործում Հայաստանի Հանրապետության քաղաքական եւ զինվորական ղեկավարության ներդրած ջանքերը։ Այսօր ես վստահությամբ կարող եմ նշել, որ Հայաստանը համագործակցության ընթացքում ավելի շատ տվել է, քան ստացել։ Ակնհայտ է, որ Հայաստան-Կանզաս հարաբերությունները այսօր վեր են գործընկերային համագործակցությունից, դրանք վերաճել են եղբայրական բարեկամական շփումների։ Հանդիսավոր միջոցառման ընթացքում ռազմական համագործակցության համար մեդալով պարգևատրվեց Կանզասի համագործակցության հարցերով պատասխանատու մայոր Դոնալդ Հարպերը, պատվոգրով Հայաստանի Հանրապետությունում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանության պաշտպանական համագործակցության գրասենյակի ղեկավար մայոր Ստիվեն Չուն։ Կանզաս նահանգի ադյուտանտ գեներալի կողմից էլ Պատրիոտ մեդալով պարգևատրվեցին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Պաշտպանական քաղաքականության վարչության միջազգային ռազմական համագործակցության բաժնի պետ գնդապետ Արամ Հովանիսյանը եւ նույն բաժնի պետի տեղակալ փոխգնդապետ Արմեն Զաքարյանը։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների Կանզաս նահանգի ազգային գվարդիայի համագործակցության 15-ամյա հոբելյանին նվիրված հանդիսավոր միջոցառումը եզրափակվեց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Պատվո պահակային վաշտի ցուցադրական ելույթով։ Զավեն Մաթևոսյան, Արթուր Ղարիբյան, Արամ Սիմոնյան, Զինուժ։ Թողարկման այս հատվածում բանակային անցուդարձի մի շարք այլ ուշագրավ իրադարձություններ համառոտ եւ մեկ տեսաշարով։ Սեպտեմբերի 13-ին Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանն ընդունել է Միացյալ Թագավորության Լորդերի պալատի անդամ Բարոնուհի Քերոլայն Քոքսին։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարը շնորհակալություն է հայտնել Բարոնուհի Քոքսին տարիների վեր ծավալած հայանպաստ գործունեության եւ Արցախում իրականացվող ծրագրերին աջակցելու համար։ Դավիթ Տոնոյանը ներկայացրել է նաեւ շփման գծում տիրող իրավիճակը։ Սեպտեմբերի 14-ին լրացավ զինված ուժերի նյութական ապահովման գնդի կազմավորման 26-րդ տարեդարձը։ Այդ կապակցությամբ զորամասում կազմակերպվել էր հանդիսավոր միտինգ, որի ընթացքում հրամանատար Հարություն Ամիրխանյանը ևս մեկ անգամ երախտիկի խոսքեր է հնչեցրել իրենց գործին նվիրյալ թիկունքայիններին։ Ծառայության ընթացքում աչքի ընկած մի խումբ զինծառայողներ նաև պարգևատրվել են։ Միջոցառումը եզրափակվել է ցուցադրական վարժանքով։ Սեպտեմբերի 10-ից 15-ը Տիգրան Պետրոսյանի անվան շախմատի տանը կայացավ զինված ուժերի շախմատի թիմային առաջնության եզրափակիչ փուլը, որին նախորդել էին ներզորամասային և ներփնջային առաջնությունները։ Հետաքրքիր մրցապայքարի ընթացքում առաջին հորիզոնականը զբաղեցրել է առաջին բանակային զորամիավորումը, երկրորդ և երրորդ տեղերը համապատասխանաբար զբաղեցրել են ռազմաուսումնական հաստատությունների թիմը և պաշտպանության բանակի լեռնահրաձգային դիվիզիան։ Եվ սպորտային ևս մեկ մրցաշար զինված ուժերում, այս անգամ ֆուտբոլի առաջնությունում իրենց ուժերն են չափել հայկական զինված ուժերի և Ռուսաստանի Դաշնության 102-րդ ռազմաբազայի զինծառայողներից կազմված հավաքական թիմերը։ Սպորտային հերթական միջոցառման նպատակն էր վերեստին կարևորել ֆիզիկական պատրաստության դերը զինված ուժերում, ապահովել զինծառայողների ակտիվ հանգիստը։ Այս տարի առաջին անգամ առաջնագծում մարտական հերթապահություն սկսեցին իրականացնել նաև ոստիկանության զորքերը։ Ընդ որում առաջին հերթափոխն արդեն կայացել է, տղաների առաջին խումբը վերադարձել է, երկրորդը մեկներ դիրքեր։ Երկու շաբաթների ընթացքում ոստիկանության ստորաբաժանում իր ծառայությունն իրականացրել է գերազանց և տուն վերադարձել մարտական տրամադրությամբ։ Մանրամասները ռեպորտաժում։ Ինչ պատրաստ է մարտի։ Ինչ պատրաստ է մարտի։ Անունին։ Անունին։ Մեր։ Մեր։ Եվ ամայն Հայաստանի ապագայի։ Եվ ամայն Հայաստանի ապագայի։ Երկում են։ Երկում են։ Օգոստոսի 23-ին ոստիկանության զորքերի ծառայողները երկրի ղեկավար կազմի ներկայությամբ առաջին անգամ տվեցին մարտական հերթապահության մեկնողի երթումը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանձնարարականով այսուհետ նրանք նույնպես մարտական հերթապահություն կկրեն պետական սահմանին, հասարակական կարգի պահպանությանը զուգահեռ կպահեն ու կպաշտպանեն մեր հայրենիքի սահմանները։
Ոստիկանության զորքերը այսօր շատ կարևոր մի առաքելություն են ստանձնում։ Եվ այդ առաքելությունը Հայաստանի Հանրապետության բանակին, զինված ուժերին աջակցություն ցուցաբերելն է Հայաստանի Հանրապետության պետական սահմանների պահպանության գործում։ Եվ վստահ եմ, որ ոստիկանության զորքերը իրենց վրա դրված այս պատասխանատու պարտականությունները կատարելու են բարձր մակարդակով եւ հպարտությամբ ու բաց ճակատով վերադառնալու են իրենց ընտանիքներ ամեն հերթապահությունից հետո։ Հանդիսավոր արարողությունից ռոպեներ անց ոստիկանական զորքերի առաջին հերթափոխը մեկնեց առաջնագից՝ փոխարինելու սահմանազգող ժամկետային զինծառայողներին։ Հյուսիս Արևելյան սահմանագոտու մարտական հնակետերից մեկում ենք։ Այցելության պահին ոստիկանական զորքերի ծառայողները զինվորական կարգի ու պահանջների համաձայն պատրաստվում էին իրականացնելու մարտական հերթափոխը։ Տղաները անկեղծ ու ընդգծված հպարտությամբ շեշտում են այստեղ սահմանին։ Բնավ էլ կապ չունի ոստիկան էս թե զինվորական, բոլորն էլ սիրում և պաշտում են հայրենիքը, բոլորն էլ պատրաստ են մեկ մարդու նման պաշտպանելու իրենց ծնողներին ու երեխաներին։ Ընտանիքի անդամները գիտեն, որ ամեն պահի թե քաղաքում, թե սահմանում իմ գործունեությունը շատ լուրջ է, իսկ կոնկրետ ես պատրաստ եմ ամեն պահի լինել թե սահմանում, թե քաղաքում իմ ծառայության մեջ։ Պետության համար ամենակարևորը, որ ես ինքս կարող եմ վերադարձնել պետությանը, դա հայրենիքի սահմանների պաշտպանությունն է։ Եվ շատ ուրախ եմ, որ գտնվում եմ այստեղ։ Արմեն Տիգրանյանը ապրիլյան քառորյա մարտական գործողությունների մասնակից է։ Առաջին օրն իսկ դիմել է ոստիկանության զորքի ղեկավարությանն ու ինքնական մեկնել է Արցախ։ Ասում է, այլ կերպ չէր էլ կարող վարվել, քանի որ իրապես սիրում է հայրենիքն ու անտարբեր չի կարող լինել դրա ապագայի նկատմամբ։ Երբ սկսվեց ապրիլյան պատերազմը, ես ունեի մեկ երեխա, կին, նրանց թողնելով գնացի եւ հպարտ եմ, որ ես ԱՄՆ-ին պաշտպանում եմ հայրենիքս, իմ ընտանիքը հանգիստ ապրում է։ Ոստիկանական զորքերի առաջին հերթափոխի կազմում մարտական ծառայություն է տանում նաև Սարգիս Գրիգորյանը։ Բազմազավակ հայրը նկատում է, որպես ծնող ինքն անշուշտ կցանկանար ներկա գտնվել աղջնակի առաջին զանգի հանդիսավոր արարողությանը, սակայն հենց այդ նույն օրն էլ դիրքերում կանգնած զգացել ու գիտակցել է, թե որքան կարևոր առաքելություն է իրականացնում։ Որովհետև այդ օրը ես այստեղ գտնվելով պաշտպանել եմ թե իմ, թե բոլոր երեխաների խաղաղությունը։ Խոսելով մարտական առօրյա ծառայության մասին, ոստիկանները ընդգծում են, իրենք բոլորն էլ ժամկետային ծառայություն են անցել բանակում, զենքը ձեռքներին, դիմավորել են հարյուրավոր լուսաբացներ։ Դա է պատճառը, որ բոլորն էլ կարճ ժամանակատվացում հարմարվել են մարտական հերթապահության պայմաններին ու պահանջներին, մեծ պատրաստակամությամբ ու հպարտությամբ են կրկին ստանձնել հայրենիքի պաշտպանի դերը։ Յուրաքանչյուր ծառայողի համար առաքինությունը առաջին հերթին իր սահմանների պաշտպանությունը, նոր դրանից հետո արդեն ծառայություն, աշխատանք եւ այլն։ Ու նախադեպը չունեցող մթնոլորտ էր տիրում զորամասում, քանզի բոլորն էլ մի մարդու նման ուզում էին զենքը վերցնել ձեռքները ու մեկնեին մարտական հերթապահության սահմանները պահպանելու, պաշտպանելու։ Եվ վերջում ոստիկանների առաջին մարտական հերթափոխի ընթացքում տեղի ունեցած ամենահիշարժան իրադարձության մասին։ Այս ընթացքում լույսաշխարհ եկավ սահմանին մարտական հերթապահություն տանող ոստիկաններից մեկի՝ Մինաս Հարությունյանի առաջնեկը, Անին։ Միանալով շնորհավորանքներին, սահմանը հսկող հայրիկին ենք փոխանցում նրա հարազատների բարեմաղթանքը։ Մինաս ջան, մենք երկուսով սպասում ենք անհամբերի շատ հպարտ են քեզանով։ Ներսես Իվանյան, Ֆելիքս Շախտոյան, Վահե Այվազյան, Զինուշ։ Ուսումնական կիսամյակը բանակում ակտիվ փուլում է, բոլոր զորատեսակներում տեսական ու գործնական պարապմունքներ են ընթանում։ Զինված ուժերը ընդամենը վերջերս համալրած երիտասարդների համար սա ամենահարմար ժամանակահատվածն է ինտենսիվ ուսումնառությամբ և մարզումներով սերտելու զինվորական գործը և լիարժեք անցնելու մասնագիտական պարտականությունների կատարմանը։ Հակատանկային ստորաբաժանումների մարտական պատրաստության ընթացքին հետևել են իմ գործընկերները։ Հաշվարկ ուշադրություն։ Բարտի։ Ինչպես զինված ուժերի բոլոր ստորաբաժանումներում, հակատանկային հրետանային ուսումնական դիվիզիոնում ևս ընտանում է ուսումնական փուլը։ Այս ընթացքում ֆիզիկական ու մարտավարաշարային պարապմունքներից զատ առավել հագեցած են տեխնիկական ու մասնագիտական դասերը, որի ընթացքում կուրսանտները առավել մանրամասն ծանոթանում են իրենց մարտական զենքին, նրա հնարավորությունների և կիրառման եղանակի հետ։ Զենքի կիրառումը հեշտ է, ես եթե
ավել ջանք ես գործադրում, ապա այն ավելի հեշտ է սովորում եւ գործադրում։ Ուսումնական ստորաբաժանումները մարտականներից տարբերվում են նրանով, որ այստեղ պատրաստվող կրսեր հրամանատարական անձնակազմը ձեռքբերած մասնագիտական գիտելիքներով է ոտք դնելու հիմնական զորամասեր եւ ուսուսանելու զինվորներին։ Շատերը մեզանից գնալու են սահման եւ պաշտպանելու են մեր սահմանները, իսկ սահմաններին պետք են ուժեղ, հոգեպես թե ֆիզիկապես ամուր երիտասարդներ։ Կատարիր 1 Զինվորի ու տղամարդու համար առաջնային է ֆիզիկական ամրությունն ու առողջությունը։ Ուստի եւ ֆիզիկական մարզումների միջոցով մեծ ուշադրություն է դարձվում զինվորների կոփվածությանը։ Մեր ամրակցված զենքը բավականին ծանր է, որպեսզի արագ տեղաշարժվենք զենքով, պետք է ամուր ֆիզիկական տվյալներ ունենալ։ Բացի այդ, հրամանատարներ ենք դառնալու եւ պետք է օրինակ ծառայենք մեր ենթականերին։ Մեր նկարանման ընթացքում հաշվարկի հրամանատարների պատրաստման դասակի մոտ անցկացվում է մասնագիտական պատրաստության պարապմունքներ։ Կուրսանտները սովորում են հակատանկային համալիրը ճիշտ ու արագ բացահայտել եւ դիրքավորվել։ Մենք հիմնականում աշխատում ենք պատրաստել այնպիսի սերժանտային կազմ, որ քննությունները, ավարտական քննությունները հանձնելուց չունենանք այնպիսի խնդիրներ, որ ինչ որ մեկը չկարողանա քննությունը հանձնել, չստանա սերժանտային կոչումը։ Զորամասի ուսումնական բազան համալրված է բանակում առկա ժամանակակից համազորային մարտում կիրառվող հակատանկային միջոցներով, ինչպես նաև վարժասարքերով, ինչը հնարավորություն է տալիս զինծառայողին առավել պատկերավոր գործելու։ Հակատանկային հրետանային այս միջոցները մոտ 5 կիլոմետր հեռավորության վրա վիճակի են խոցելու թիրախներ, իսկ կրակի արձակման միջին հեռավորությունը 1000 մետրից էլ ավել է։ Թե անձնակազմը, թե միջոցները իզորու են, ընդունակ են հակառակորդի ժամանակակից տանգերի գրողը եւ արձակումը կասեցնելու համար։ Պարապմունքների ընթացքում կուրսանտները ոգևորությամբ են կատարում առաջադրանքները, ասելով, որ լավ կամ վատ, թույլ կամ հզոր զենք չկա, կան լավ մասնագետներ, ում ձեռքին ցանկացած զենք հզոր է ու անպարտելի։ Պարապմունքներ են ասկացվում, ինչպես մարտական պատրաստության դաշտային պարապմունքների թեմաներով, այնպես էլ ասում մեթոդական պարապմունքներ, որպեսզի ուսանվեն անձնակազմը որպես կրտսեր հրամանատարներ։ Համալիր պարապմունքները մեծ նշանակություն ունեն նաև սպաների համար, ովքեր ջանք չխնայելով փորձում են գիտելիքի առավելագույնը հասցնել կուրսանտներին, որպիսի վերջիններս կազմակերպված անցկացնեն պարապմունքները։ Առաջիկայում նախատեսված են ճամբարային հավաքներ, որի ընթացքում անձնակազմը դաշտային պայմաններում արդեն մարտական հրաձգությամբ ցուցադրելու է գիտելիքների ամբողջ պաշարը։ Հարություն Չակմիշյան, Զինուշ։ Ուսումնական գործընթացն ակտիվ փուլում է ոչ միայն Հայաստանի տարածքում։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները նույնպես սահմանված պլանի համաձայն ստանում են խնդիրներ եւ անցնում դրանց կատարմանը։ Ուսումնական փուլն այս առումով երկու խնդիր է լուծում։ Առաջին հերթին այն վերապատրաստում է զինծառայողին, իսկ գործնական առաջադրանքների միջոցով նաեւ ստուգում նրանց կարողությունները եւ պատրաստության մակարդակը։ Պաշտպանության բանակում դասակ Վաշտողակի հրամանատարական կազմի կայացման, նրանց ղեկավարման ունակությունների եւ մասնագիտական գիտելիքների կատարելագործման նպատակով մշտապես նախատեսվում եւ կյանքի են կոչվում բազմաթիվ ծրագրեր, պարապմունքներ եւ միջոցառումներ։ Հերթականը տարվա պատրաստության պլանով նախատեսված Ասպարեզ ուսումնական կենտրոնում եւ Պաշտպանության բանակի զորամասերից մեկում անցկացված ցուցադրական պարապմունքներն էին, որտեղ որպես ուսուցանվողներ ներգրավված էին Պաշտպանության նախարարության կենտրոնական ենթակայությամբ գործող զորամասերի Վաշտերի հրամանատար Պարապմունքներն առավել արդյունավետ ու նպատակային իրականացնելու համար ծավալվել են ուսումնական կետեր, որտեղ ուսուցանվող սպաներին ցուցադրվեցին պաշտպանական մարտում կրակ վարելու ձևերն ու եղանակները, հրաձգության դաշտային կանոնները, ինչպես նաև ուսուցանվեց թաքստոցներից նռնակների նետման, հետիոտն գործողությունների ժամանակ հրաձգության նախապատրաստման եւ հետախուզումով նշանակետերի հեռավորությունների որոշման մեթոդները։ Նման պարապմունքներ միշտ ուսումնական պլաններում ներառված են։ Նպատակը բարձրացնել մարտավարաշարային գիտելիքները, հմտությունները տարբեր իրավիճակներում պաշտպանական հարձակողական մարտ վարելիս։ Նման պարապմունքները շատ մեծ դրական ազդեցություններ են թողնում ուսուցանողների վրա, քանի որ որոշակի ժամանակ, եթե անցնում է, լինում է փոփոխություններ, որոնք դա պետք է մեր սպայակազմը, հրանտարական կազմը իմանա եւ մեր սպայակազմը ամեն մեկը իր ստորաբաժանում կարողանա զինվորներին ճիշտ ուսուցանի, որպեսզի ընթացքում մարտի դաշտում զինվորը կարողանա ճիշտ եւ ժամանակին տեղաշարժվել։ Ուսուցանվող սպաները գիտելիքներ ձեռք բերեցին նաեւ ֆիզիկական պատրաստությունից։ Զորամասի մարզավանում ներկայացվեց ֆիզիկական պատրաստության թեմաներից պարապմունքների կազմակերպման եւ ուսուցանման առավել արդյունավետ ձևերն ու եղանակները։ Այս ուսումնական տեղամասում մենք ցուցադրում ենք ֆիզիկական պատրաստության
պարապմունքի անցկացման եւ կազմակերպման մեթոդիկան տարբեր թեմաներով հիմնականում համալիր մարզում ընդգրկել ու նաեւ ձեռնամարտի տարեր։ Բոլոր ուսումնական կետերում պարապմունքների ղեկավարները մանրամասնորեն ներկայացնելով մատուցվող թեմաները հանգամանորեն պատասխանեցին նաև մասնակիցներին հետաքրքրող հարցերին։ Ցուցադրական պարապմունքների ավարտին իմի բերվեցին արդյունքներն ու ուսուցանվող կազմին տրվեցին համապատասխան ցուցումներ ու հանձնարարականներ։ Զավեն Մաթևոսյան, Արման Ավանեսյան, Սամվել Թովմասյան, Մասիս Բեգլարյան, Զինուշ։ Բանակային ու ռազմական իրադարձություններով շաբաթը հագեցած էր ոչ միայն Հայաստանում, հատկապես ուշագրավ է Ռուսաստանի Դաշնությունում ընթացող խոշորամասշտաբ զորավարժությունը, որին ներգրաված են մի քանի 100,000 զին ծառայողներ, մեծ քանակությամբ զին տեխնիկա, իսկ գործողություններն ընթանում են օդում, ջրում և ցամաքում։ Մանրամասները մեկ տեսաշարով։ Ժամանակակից Ռուսաստանի պատմության մեջ ամենաընդգրկ ու արևելք 2018 զորավարժությունները 300,000 զինծառայողների մասնակցությամբ մեկնարկել է սեպտեմբերի 11-ին արևելյան ռազմական օկրուգում։ Վարժանքներ ներգրաված են շուրջ 300,000 զինծառայողներ, ավելի քան 1000 ինքնաթիռներ, ուղաթիռներ եւ անօթաչու թռչող սարքեր, միջև 36,000 տանկ, զրահափոխադրիչներ եւ այլ մեքենաներ, միջև 80 մարտական եւ օժանդակ նավեր։ Զորավարժությունները ղեկավարում է Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն։ Արևելք 2018 զորավարժությունների մասնակցում են արևելյան և կենտրոնական ռազմական օկրուգների զորքերը, հյուսային ավատորմի ուժերը, օդադեսանտային զորքերի, հերար և ռազմափոխադրական ավիացիայի միավորումները։ Զորավարությունների մասնակցում են նաև Չինաստանի ժողովրդի ազատագրական բանակի և Մոնղոլիայի զինված ուժերի զորամասերը։ Թերանում կայացել է Թուրքիա-Ռուսաստանյան երակոմ գագաթաժողովը, որի ընթացքում երկրների ղեկավարները քննարկել են Իդլիբի հարցը, կնքվել է հռչակագիր։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը գագաթաժողովից հետո հայտարել է, որ Սիրիայի մահաբեկչության վերջնական չեզոքացում պարտադիր գեյակայություն է։ Նա նշել է, որ Ռուսաստանը, Իրանը և Թուրքիան կշարունակեն ակտիվ ջանքերն ուղղված մահաբեկչության դեմ պայքարին, միշտ սիրիական երկխոսությունը շարունակելուն և մարդասիրական իրավիճակը բարելավելուն։ Այդ խնդիրների լուծման համար լայնորեն կօգտագործվեն աստանային ձևաչափի հնարավորությունները, որը պահպանում է պահանջվածությունը, որպես Սիրիայում նորմալ կյանք ապահովելու արդյունավետ գործիք։ Ռազմինֆոկայքի հաղորդման Միացյալ Նահանգները պաշտամիջոցներ չի կիրառի Հնդկաստանի դեմ Ռուսաստանից S-400 Տրիումֆ զենիթարթիռային համակարգեր գնելու համար։ Այս մասին հայտնել է Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Մայք Պոմպեոն Հնդկաստանի պաշտոնյաների հետ հանդիպումից հետո։ Նշենք, որ օգոստոսի վերջին Պենտագոնից հայտնել են, որ Միացյալ Նահանգները չի կարող երաշխավորել, որ Հնդկաստանը կարող է շրջանցել էմբարգոն։ Դրանից հետո հնդկական աղբյուրը հայտնել է, որ սեպտեմբերի 6-ին երկու երկրների պաշտպանության և արտաքին գործերի նախարարների 2+2 ձևաչափով հանդիպման ժամանակ Հնդկաստանը պատրաստում էր Ամերիկայի կողմին տեղեկացնել, որ մտադիր է ավարտին հասցնել Ռուսաստանից S-400-ների գնումը, ինչպես նաև հասնել նրան, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները պայմանագրեր չկիրառի։ Հնդկաստանը համալիրների գնման համաձայնություն Ռուսաստանից ձեռք է բերել 2016 թվականին նախագահների մակարդակով, իսկ դրան գնելու մտադրության մասին Հնդկաստանը հայտարել էր դեռևս 2015-ին։ Եվ զինանոց Զինուժի ավանդական էջի հեղինակ Արման Բայրամյանն այս շաբաթ ներկայացնում է հայկական բանակի հսկաներին։ Մեր օբյեկտիվում է հայտնվել զին տեխնիկա, որն ամփոխարինելի է մարտական գործողությունների ընթացքում և որի հայկական ստորաբաժանումները բազմիցս ապացուցել են իրենց արդյունավետությունը։ Ինչ կպատասխանեք այն հարցին, թե որն է առաջին համազարգային կրակի ռեակտիվ համակարգը պատմության մեջ։ Ամենայն հավանականությամբ կնչի խորհրդային Կատյուշան, նույն ինքը BM-13-ը կամ օրինակ գերմանական Նեբելվերֆերը։ Սակայն իականում ցամաքային զորքի այս ստորաբաժանումների պատմությունը ավելի հին է։ Ավելին, այն թվագրվում է 15-րդ դարով, երբ Իմջինյան պատերազմը տարածվել էր ամբողջ Կորեայով։
Ճապոնա-կորեական պատերազմից համակային գործողությունների թատերաբեմում Ճապոնիա կարողացել հասնել գերակայության։ Գրաված էին հակառակորդ պետության խոշորագույն քաղաքներից մի քանիսը։ Կորեական զորքերը նահանջում էին։ Պատերազմի շրջադարձային պահն էր Խենգչուկ բարձունքի մոտ գտնվող կորեական ամրոցի պաշտպանությունը, որի 3000 հոգանոց ստորաբաժանում պետք է մենամարտեր հակառակորդի 30000 հոգանոց բանակի դեմ։ Սակայն ճապոնական զորքերը հաշվի չէին առել մի կարևոր դետալ։ Ամրոցը սպառազինված էր Խվաչխա անվանումը ստացած առաջին համազարգային կրակի ռեակտիվ համակարգի նախատիպերով։ Ճապոնական էլիտար ստորաբաժանումները 9 անգամ փորձեցին գրավել բարձունքը, սակայն ամեն անգամ բախվում էին հրետանու կրակի պատին և կրելով կորուստներ ստիփաց նահանջում։ Այդ ճակատամարտում Ճապոնիան կորցրեց 4-10,000 մարդիկ և ստիփաց եղավ նահանջել։ Սա կորեացիների առաջին խոշոր հաղթանակն էր, որին հաջորդեց արդեն հետագա մեծ հաղթանակը ամբողջ պատերազմում։ Հաջորդ անգամ եւ ոչ պակաս զորությամբ համազարգային կրակի ռեակտիվ համակարգերի ստորաբաժանումները համազարգ տվեցին արդեն երկրորդ համաշխարհային օրերին։ Ներկայացուցիչն էլ անվանվեց բոլորի սանոց պատերազմական երգի վերնագրով։ Պորտանյութիան առաջապետությունն էր, որ մասայաբար կիրառեց առաջին ՀԿՀ կոչվածը, ինչպես եւ երգը լեգենդար Կատյուշան, որը որ երկրորդ համաշխարհային ամբողջ ընթացքում սկսած առաջին մարտերից ինքը անակնկալի բերեց գերմանական զորքերին, մինչև պատերազմի վերջ, մենք նաև կինոխրոնիկայով շատ տեսել ենք, գիտենք, շատ սիրված միջոց էր հրետանավորների կողմից և բավականին էլ արդյունավետ կիրառվում էր ըստ խորհրդային դոկտրինայի։ Այս համազարգային կրակի ռեակտիվ համակարգերի կիրառումը թույլ տվեց կարճ ժամանակում փոխել ուժերի հարաբերակցությունը ճակատում, նոր ստորաբաժանումները արագին, մահաբեր և ինչն ամենակարևորն է, ազդեցի կռվի դաշտում։ Համազարգային կրակի ռեակտիվ համակարգերը տարբերվում են դասական հրետանային միջոցներից լայն խուսավորման հնարավորություններով, խոցման մեծ մակերեսով և կրակի վարման հզորությամբ։ Եվ հենց այս առավելությունների շնորհիվ նշված հրետանային ստորաբաժանումները որոշիչ դեր են խաղում հակամարտություններում։ Պատահական չէ, որ կարմիր բանակայինները հրետանային այս միջոցը սիրեցին, չէ որ հաճախ այն կատարում էր պաշտպանողական նշանակության առաջադրանքներ, մասնավորապես կրակային աջակցության պատասխանում յուրային նահանջող ուժերը։ Հակառակորդի համար էլ հանդիպումը խորհրդային կացուշը հետ սովորաբար ավարտում էր կորուստներով և նահանջով։ Հոգեբանական տեսանկյունից դեֆեկտը շատ մեծ է, հոգեբանորեն շատ մեծ ազդեցություն է թողում մի քանի դիվիզիոններով կատարված կրակը, որոշ ագրանտեսների վկայությամբ տպավորություններ թողում, որ լուսային կամ լազերային զենք է կիրառվել, ինչի որովհետև ուղղակի այդ հզոր ներգործությունը թե արձակման տեսանկյունից, թե պայթյունի տեսանկյունից, լրիվ այլ մոլորակային տպավորություն է թողում, մանավանդ երբ որ դու երբևիցե չես տեսել նման միջոց։ Նոր մարտահրավերները պահանջում են նորարական լուծումներ և տեխնիկական հնարքներ։ Կարմիր բանակին հարկավոր է նոր հրետանային միջոց, որը հրթիռային ռազմական տեխնիկայի զարգացման դարում կարող էր կազմել խորհրդային ցամաքային ուժերի հրետանային ապահովումը։ Հենց այս պատճառով և հիմնավորմամբ 1960-ական թվականներին ստեղծվեց համազարգային կրակի ռեակտիվ համակարգերի նոր սերնդի ներկայացուցիչը՝ PEM-21 կոդավորմամբ։ Ժամանակակից համազարգային կրակի ռեակտիվ համակարգերը որակական թրիչքը կատարվել է նախորդ դարի 80-ական թվականների և անհրաժեշտություն ստեղծվեց փոխարինելու հանրահայտ կացուշաներին, որոնք մեծ փայլուկերպով հանդես եկան մեծ հայրենական պատերազմում։ Եվ տուլայի սպլավ գործարանում մի շարք նախագծային նարկների արդյունքում ստեղծվեց 122 մմ գրատ դիվիզիոնային համակարգը, որը հիմք համդիսացավ համազարգային կրակու ռեակտիվ հրետանու զարգացմանը։ Հանձնաժողովի դատին ներկայացված էին տեխնիկան հարուստ էր ինժեներական լուծումներով։ Ձևափոխվել էին ինչպես համակարգի հրթիռների կառուցվածքը, այնպես էլ արձակման կայանը։ Մասնավորապես գրադի հրթիռների քանակի ավելացման նպատակով մշակվել էր արձակման փողերի պատրաստման նոր տեխնոլոգիա։ Ձևափոխման էին ենթարկվել նաև հրթիռների թևային մեխանիզմները։ Նորաստեղծ համալիրը պետք է դառնար մի ամբողջ պետության ցամաքային զորքերի հրետանային հիմնական միջոցներից մեկը։ 1962 թվականին արտադրված սպառազինությունը ընդունված գրադ համակարգը մինչև օրս ցուցաբերում է բարձր արդյունավետություն, ապահովություն և մշտական կատարելագործման ունակություն։ Մշակվել և արտադրության մեջ են գործարկվել այդ համալիրի բազմաթիվ նոր մոդելներ, որոնք հիմնականում տարբերվում են բազային մեքենայի տեսակով, ուղղորդիչների քանակով և հրաձգության մեծ հեռավորությամբ։ Հետագա մարտական գործողությունները ապացուցեցին, զինտեխնիկան գործում է մեծ արդյունավետությամբ։ Ավելին, ճիշտ կիրառման դեպքում հնարավորություն է տալիս ամբողջովին լրացնել հակառակորդի ուժերը և հողնախապատրաստել հակաարձակման համար։ Մարտական գործողություններն ի հայտ բերեցին նաև զինտեխնիկայի արդիականացման պոտենցիալը ու զարգացման հնարավոր տարբերակների բազմազանությունը։ Գրած շատ տարբեր տեսակ կա, ինքը ուներ նաև փոքր տեսակները, ոչ թե 40, այլ 20 արձակման կայաններով, ուներ դեսանտային տարբերակը, որը նաև պարտիզանականային անվանում։
եւ շատ-շատ տեսակներ կային, որոնք հատկապես ԽՍՀՄ-ի ժամանակ աշխարհում դարձավ շատ-շատ-շատ կիրառվող միջոց։ Ես չգիտեմ կա արդյոք որևէ ՀԿՀՌՀ հատկապես ոչ մեծ դրամաչափերի մասին է խոսքը, մինչև միջին դրամաչափեր, որը գրադիչապ մասսայականություն վայելում է աշխարհում։ Արցախյան եւ ապրիլյան պատերազմի վետերան այս մեքենան այժմ էլ շարքերում է։ Պատրաստ կատարելու իր առաջադրանքը, անսխալ խոցել հակառակորդին եւ հետ մղել յուրաքանչյուր հարցակում։ Եթերում զինուժն էր, շարունակեք հետևել բանակային անցուդարձին, նաեւ առցանց բաժանորդագրվեք YouTube-յան մեր էջին եւ դիտեք մեր պատրաստած տեսանյութերը դրանց հրապարակման պահին։ Իսկ մենք զինվորական կարգապահությամբ կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց։ Մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։ Thank you.